քաղաքացիական դատավարչանորեն նորորեն զգրքում երկրորդ ընթերցումից անմիջապես առաջ ներառվեց այդ դրույթը, որով դատանը կարող է փաստաբանին նաև դատախազին տուգանել, ինչպես նաև դրա այդ համատեղ քրեական դատավարչանորեն զգրքում եւ վարչական դատավարչանորեն զգրքում համապատասխան փոփոխություններ կատարվեցին, փաստաբանների պալատը եւ նախաձեռնող խումբը այդ բողոքի ակցիայի հայտարարություն տարածել է այն մասին, որ ըստ մեզ դա հակասահմանադրական է նույն հենց ընթացակարգային առումով, որովհետեւ այդ փուլում չէր կարող նման փոփոխություն կատարվել քաղաքացիական դատավարության օրենսգրքում, առավել եւս չէին կարող երկրորդ ընթերցմամբ բացառապես անցնել քրեական դատավարության եւ վարչական դատավարության օրենսգրքում նման փոփոխություններ, այսինքն ցանկացած օրենքի փոփոխություն առնվազն պետք է երկու ընթերցում անցնի, առաջին ընթերցմամբ, հետագայում երկրորդ ընթերցմամբ։ Սրա մասին մեր հայտարարությունը տարածել ենք ընթացակարգային առումով, որ սահմանադրությանը եւ ազգային ժողովի կանոնակարգ օրենք սահմանադրական օրենքին է հակասում նման փոփոխությունը նման ձևով, բայց նաեւ փաստաբանության անկախության դեմ ուղղված քայլ է սա եւ մի քայլ, որը որ դատավորները, հատկապես որոշակի գործով դատավորներ, որոնք խնդիր ունեն իրենց առջև դրած, փաստաբանների նկատմամբ որպես մահակ անարդարացիորեն կիրառեն։ Մինչ այս գործող մեխանիզմը այնպիսին էր, որ փաստաբանների պալատն էր այդ հարցին լուծում տալիս, այսինքն դատավորը գտնում էր, որ այնպիսի խախտում է արել փաստաբանը, որը օրինակ նկատողությունից ավելի ծանր պատիժ է կարող է ստանալ, դատավորը դիմում էր սանկցիա էր կիրառում փաստաբանների պալատին, հարուցվում էր վարույթ եւ խորհուրդը որոշում էր կայացնում խախտում առկա է թե չէ, եւ առանձին դեպքերում գտնում էր, որ խախտում առկա չի, որովհետեւ իրականում դատավորի գործողություններն են ոչ իրավաչափ եղել։ Օրինակի համար փաստաբանը որպես պաշտպան ներգրավել է, եկել է դատարան, ուզում է ինչ-որ միջնորդություն անել դատարանի կողմից քննարկվող հարցի հետ կապված, դատավորը ասում է, որ դուք դեռ պաշտպան չեք, ես դեռ չեմ ներգրավել ձեզ, արգելում եմ միջնորդություն անել, հայտարարություն անել։ Փաստաբանը ասում է, դե թե ես պաշտպան չեմ, ես ինչ ունեմ ստեղ անելիք, եթե դուք որոշումներ եք կայացնում իմ վստահ իմ պաշտպանյալի վերաբերյալ և ես չեմ կարող դրա հետ կապված իմ դիրքորոշումը հայտնել, այդ մարդը զրկվում է պաշտպանական իրավունքից, ես հեռացա, ստեցյուն ձեզ, երբ որ իմ կարգավիճակը կորոշվի կգամ։ Մենք գտել ենք, որ այդ դեպքերում խախտում չկա, քանի որ դատավորը փաստաբանին չի ընդունել որպես պաշտպան և զրկել է իրականում նրան այն իրավունքներից և հնարավորություններից, որ օրենքն էր տալիս։ Այս դեպքում այդպես չի լինի, արդեն դատավորը իսկ այդ կոնկրետ սարսափելի գործով տեսակ տասնյակներով նման սանկցիաներ էին գալիս պալատ, այդ տասնյակներով կարող է դնել ու տուգանել փաստաբաններին եւ ընդհանրապես մի վիճակ ստեղծել, որ իր ապօրինի գործողություններով, օրենքից չբխող գործողություններով պայմաններ ստեղծել, որ փաստաբանները ստիպված լինեն միջնորդություններ անել, հայտարարություններ անել, իսկ ինքը կարգադրի, որպիսի նման բան չանեն, օրինակ կարգադրի, որ միջնորդություն չանեն, իսկ խախտելու դեպքում սկսի տուգանել։ Եվ իրավիճակը ստեղծվի, որ նման գործերով անբաստանյալները միգուցե ընդհանրապես զրկվեն իրենց ընդդրած փաստաբանի միջոցով պաշտպանվելու հնարավորությունից։ Գիտեք ինչ, խնդիր կա, եթե օրինակ նախկինում դատարանի օրինական կարգադրությունները պետք է կատարային, պարտավոր էին կատարել, հիմա այդ օրինական բառը հանվել է, դատարանի կարգադրությունները, այսինքն դա օրինական է, օրինական չի, ապօրինի կարգադրություն է, ըստ դատավարության օրենսգրքի կողմը պարտավոր է կատարել, չկատարելու դեպքում դատարանը կարող է սանկցիա կիրառել եւ տուգանել։ Չկան երաշխիքներ նաև այդ սանկցիայի հետ կապված, այսինքն տուգանում է միանգամից ուժի մեջ է մտնում, ճիշտ է բողոքարկումը ըստ այս նոր կարգավորման կասեցնում է դրա կատարումը, բայց ուժի մեջ մտած է, և
լրացուցիչ պաշտպանական մեխանիզմներ պետք են, եթե ամեն դեպքում քաղաքական իշխանությունը գտնի, որ պետք է դատավորը այդ հարցը լուծի։ Մենք գտնում ենք, որ ամեն դեպքում Փաստաբանների պալատը պետք է այդ հարցը լուծի։ Ազգային ժողովում քննարկումներ եղան խմբակցությունների հետ, ըստ էության բացի հանրապետական խմբակցությունը, մնացած բոլոր խմբակցությունները կիսեցին Փաստաբանների պալատի և Փաստաբանության դիրքորոշումը և իրենց ելույթներում նաև օրենքի հետ կապված դա արտահայտեցին բոլորը պրակտիկորեն, բոլոր խմբակցությունները, բայց դե օրենքը ընդունվեց, թեև նրանք դեմ էին քվիարկել։ Ընդունումից հետո հայտարարություն եղավ արտարադատության նախարարի կողմից, որ դեռ 2019 թվականի հունվարի 1-ից է ուժի մեջ մտնելու և այդ միջայտ քննարկումներ կլինեն օրենքը այդ մասով լրամշակելու համար և որոշակի երաշխիքներ ստեղծելու համար։ Չգիտեմ որքանով կիրականանա, հետամուտ ենք լինելու հավանաբար, որպեսզի իրականանա, բայց նման լուծումը իմ համար ամեն դեպքում կես լուծում է, որովհետև լավագույն լուծումը կլիներ, որ խորհրդի տրված լիներ այդ իրավասությունը, կարող էր այստեղ որոշակի երաշխիքներ, կարգավորումներ ստեղծեին, որ արդյունավետ լիներ։ Այսինքն այսօր ինչ վիճակ կար, այսօր երբ որ դատավորը սանկցիա է կիրառում և դիցուկ Փաստաբանը խախտում կատարել է, գալիս է Փաստաբանների պալատ, վարույթ է հարուցվում, 9 ամիս տևում է մինչև գործիքնության ավարտը, որից հետո էլ որոշումը ուժի մեջ չի մտնում խորհրդի և եթե Փաստաբանը դատանում այն վիճարկում է, մոտ 1 տարի էլ, եթե ոչ ավել, կարող է դատանում ձգձգվել։ Այսինքն դատավորը սանկցիա կիրառում է, բայց հետևանքը, ռեալ իրական հետևանքը կարող է 2 տարի հետո երևար։ Ճիշտ է, իրականում այդպես չի, իրականում երբ որ խորհուրդը սկսեց որոշումներ կայացնել, կանոնակարգել, որ այս գործողությունը խախտում դիտում ենք, Փաստաբանները վիճարկում էին, թե չէին վիճարկում, բայց այլևս այդ խախտումները չեն կրկնում, այսինքն իրենք ունեն ուղեցույց կարծես, թե որ դա խախտում է և նման վարվելակերպը դադարեցնում են։ Ինչևէ, այդ 2 տարի կարող է ձգվել, առաջարկ կար, որ կարող է նման գործերը, օրինակ պալատը պարտավոր լինի, օրինակ նախագահին գորում վարույթ հարուցի, խորհուրդը 1 ամսում քննի այդ գործը և որոշումն էլ անհապաղ ուժի մեջ մտնի, ճիշտ է, կողմի իրավունք ունի դա վիճարկելու դատարանում, բայց ուժի մեջ մտնի, նման դեպքում այդ սանկցիան տեղում արդյունավետ կլիներ, իր նպատակին կհասներ, Փաստաբանները կհասկանային, որ սա խախտում է և կրկին անգամ խախտելու դեպքում ավելի ծանր սանկցիաներ տուժերի կարող են ենթարկվել մի կողմից, մյուս կողմից կապահովել ամեն դեպքում օբյեկտիվությունը, որովհետև մի բան է, դատավորը երբ որ գտնում է իր կարգադրությունը չկատարեցին կամ Փաստաբանը չարաշահում է իր դատավարական իրավունքը և ինքը վրդովված, վիրավորված իրենց գալով սանկցիա է կիրառում, մեկ այլ բան է, երբ որ դա այդ գործը գալիս է խորհրդին և խորհուրդը կողքի աչքով նայելով, նաև Փաստաբանի վարկագծի կանոնների պրիզմայով անցկացնելով տեսնում է խախտում թույլ է տվել Փաստաբանը, թե ոչ։ Գիտեք, այսօրվա կարգավորումը այնպիսին է, որ անգամ եթե Փաստաբանը գործի բացառապես իր վարկագծի կանոններին համապատասխան, պաշտպանելով իր վստահորդի իրավունքները, սակայն դատարանը դրան հակասող կարգադրություն անի Փաստաբանին, այնպիսի կարգադրություն, որով կխախտվի Փաստաբանը, որը կատարելով կխախտի իր վարկագծի կանոնները, ելի դատավորը կարող է նրա նկատմամբ սանկցիա կիրառել և տուգանել, ասենք 100,000 դրամ։ Սա շատ վատ վիճակ կարող է ստեղծել և մենք բնականաբար դրան դեմ ենք։ Ես ասացի այսօրվա կարգավորումը, բայց այսօրվա կարգավորում դա չի, ուժի մեջ է մտնելու հունվարի 1-ից, բայց այո, օրենքը արդեն ընդունվել է։ Մի քանի օր առաջ դատական օրենսգրքից հանել էին այդ կարգավորումը, այսինքն տպավորություն էր, որ հասկացել են, որ այստեղ խնդիր կա, դրա համար են հանում, բայց արդյունքում, որ մի քանի օր հետո առանց որևէ հիմնավորում բերելու մտցրեցին այս օրենսգրքերում նման կարգավորումը,
չկա որևէ հիմնավորում, չկա որպեսզի մենք իմանանք ընդհանրապես ինչու է նման փոփոխություն կատարվում, առավելևս որ Երևար կամ ակնարկներ, որ դատավորների նախաձեռնությամբ է, դա համենայն դեպս չեմ կարծում, եթե 1-2 դատավոր նման ակնարկ արել են, կարող է, բայց չեմ կարծում, թե դատական համակարգի պահանջն է դա եղել։ Այս լուծումը տրվեց, որպեսզի փաստաբաններին սանձեն և թույլ չտան են խախտումները այն ձևով բարձրաձայնեն, որ այսօր բարձրաձայնում են։ Սակայն երբ որ ուժի մեջ մտնի լրացուցիչ քննարկման առարկա է դա, մարդու իրավունքներին պաշտպանին դիմելը, որպիսի դիմում ներկայացվի սահմանադրական դատարան, օրենքի հակասահմանադրականությունը ճանաչելու առումով, բացի այդ սպասում ենք, որ հավանաբար այդ քննարկումները կսկսվեն փոփոխության հետ կապված օրենքում։